Հաջորդ երաշտական համարի համար բեմ ենք հրավիրում Գարիկին և Արամ Մպետրին։ Բարի եք ուսելի հանդիսատես, հեռուստադիտող և հարգաժան հյուրեր։ Բոլորս էլ գիտենք արձագանքի ծնունդը շնորհավոր երգը, բոլորը գիտեն այդ երգը, մենք վիտամինակումբով որոշեցինք փոխել այդ երգը, և քանի որ բացի ծնունդից ուրիշ առիթներ շատ-շատ կան շնորհավորելու, մենք տարբեր առիթներ գտանք, որպեսզի երգենք այս երգը։ Եվ այսպես ծնունդը շնորհավոր երգը փոփոխած ըստ վիտամին ակումբի։ Գնացինք։ Լրացավ 11-ը քո գեղեցիկ աղջիկը, շրալում ես փողերը պապայի կուտակված, դու գիտես ցանկությունդ օդում չի մնա, պապան որ ասել է կիրականանա, համերը շնորհավոր ռոզովի, ռոզովի, բայց ռոզովի չի լինում իրա համար կլնի, համերը շնորհավոր չռեցրու այսօր, չռեցրու այսօր։ Հաջորդը Երևանում կան գլամուր աղջիկներ, գլամուր աղջիկա ծնունդ։ Բչնվել ես դե ինչ արած, պարտի է այսօր, գուչիչ շորիքներ ունեցար դու հենց նոր, սեղանի մոտ կանգնած են գլամուր ընկերներ, շնիկով աղջիկները երգում են երգեր, բրդեյդ շնորհավոր կյանք, վայ մերսի ցավը տամ եմ, բրդեյդ շնորհավոր ջան, դու էլ ես եկել, վայ մեռնում եմ քո համար, բրդեյդ շնորհավոր, արի գնանք բուծիկ այսօր, գնացինք այսօր։ Հարյուր տարեկան տատիկի թաղման օրը, հավաքվել ենք դե ինչ արած, մի օր պիտի հավաքվենք, հեռու գյուղից եկած բարեկամներ, սպալյայում բամբասում են կոֆեյով կանայք, բայց ես դուրսից ծաղում են թորան ընկերներ, տատին ապա արաշ չէր, արա լավ ախպեր, հումոր մի արեք, արա հենա Հարութը եկավ, ապես ուս մնացեք, Հարութ ջան ինչով օգնենք, ծավակցում ենք ես ախպեր, արելը հումոր եք անում ախպերը, տատսը մահացյալա, լավ էլի արա, կստացի են անիկ դուտը լսել եք ապա։ Կնոջ մասին անսովոր է դե ինչ արած, համբերել է պետ, փոքրացել են լիֆերը բոլոր քեզ վրա, ամուսնուդ երազանքը իրականացավ, թե երկրորդ համար էր երրորդ այն դարձավ, սիլիկոնը շնորհավոր, սիլիկոնը շնորհավոր, սիլիկոնը շնորհավոր, ով լինի այսօր, ով լինի այսօր։ Հաջորդ երգը դորջարի մասին։ Սլանում ես 200 քո սպիտակ դորջարով, աջուձախ ժողովուրդն է փախչում մայթերով, ու հանկարծ մի ծառ, որը չի փախչում, փաթաթում ես նրան ու էլ բան չես հիշում, ժողովուրդ ջան շնորհավոր, ժողովուրդ ջան շնորհավոր, ժողովուրդ ջան շնորհավոր։ Շնորհակալություն, գալի։